Փակշուկան 11-ների պատմություն ունի, այն ունի ավանդույթներ, և այսօր այդ պատմությունը շարունակվում է նորից, ավելի բարեկարգ ու քաղաքակիրթ միջավայրում։ Այստեղ ստեղծված են բոլոր պայմանները գյուղացու առևտրի համար։ Փակշուկայում կողք կողքի գործում են երկու իրականություն՝ Փակշուկա սուպերմարկետը և ավանդական շուկան։ Իսկ մեքենան հոգ չէ, կարող է կայանել հարմարավետ ու անվճար ստորգետնյա ավտոկանգառում։ Փակշուկայի նոր ծնունդը